հնարավորինս կարգավորել այս հարցը եւ արագ։ Շնորհակալ։ Արձագանք կա, չկա հաջորդ հարցը, Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար։ Այո, 445,000 հեկտար վարելահողերից 48.8% կամ մոտ 217,000 հեկտարը Հայաստանում չի մշակվում։ Սա խնդիր է։ Այս խնդրի մասին մենք գիտենք, բարձրաձայնում ենք, բայց ես ուզում եմ ավելի մենք գործնականում հասկանանք այս օրենքը մեզ ինչ է տալու, որովհետև ռեգիստր վարելը մի բան է, բայց դրան հետևող գործողությունները մեկ այլ բան, որովհետև սահմանադրության հետ բնականաբար խնդիր կլինի, այսինքն սեփականության իրավունքին որևէ մեկը չի կարող կպնել, հետևաբար այդ մարդը կարող է նաև շարունակել, չմշակել իր հողը, դա իր սեփականությունն է, բայց հետեւ ես ուզում եմ մենք բացատրենք նաև հանրությանը, որ ինչ կարող է իրենց հետ լինել, որովհետև սա ինչի մասին է, որ թյուր տպավորություն չլինի, որ հանկարծ կարող է այդ մարդկանց սեփականության հետ որևէ բան լինել, որովհետև չի կարող լինել, դա այդ մարդկանց սեփականությունը համանալությամբ երաշխավորված, բայց ուզում եմ մենք հստակ նշենք, մենք ինչ պլան ունենք, ինչ ենք անելու, լավ, կամ այն դեպքում, երբ որ քաղաքացին տարբեր պատճառաբանություններով չի մշակում, իր սեփականությունն է, բայց այդ հողը իրեն պետք չի, չի էլ ուզում վարձակալության տա, ինչ ենք մենք անելու այդ դեպքում։ Պարոն Պապոյան, շնորհակալություն, շատ կարևոր հարց բարձրացրեցիք, ես ուզում եմ, որպեսզի բոլորս արձանագրենք, որ այս նախագիծը ոչ մի առնչություն չունի սեփականության իրավունքի հետ, և այն կարևոր կետը, որ դուք նշեցիք, սեփականության իրավունքից զրկումը, դա 2018 թվականին արդեն ճանաչվել է հակասահմանադրական, և մենք պարզապես փորձում ենք գույքագրել, թե ինչ խնդիրներ կան, որովհետև շատ հողատեսքեր կունենան, օրինակ, ողոքման խնդիր, և այդ է պատճառը, որ չեն կարողանում մշակովի դարձնել։ Հետևաբար մեր քաղաքականությունը պետք է ուղված լինի այդ հողատեսքերը ողոքելի դարձնելը։ Որոշները դեգրադացված կլինեն, որոշները լքված կլինեն, և ինչ-ինչ պատճառներով կունենան սեփականության իրավունքը մյուսին փոխանցելու փաստաթղթային խնդիրներ, և մեր քաղաքականությունը կլինի հենց այդտեղ միջնորդելը և օգնել այդ հողատերերին։ Շնորհակալություն։ Արձագանք։ Կալություն, ես ինքս իհարկե գաղափարապես դեմ չեմ ռեգիստր վարելու եւ ըստեղության ամբողջ այդ պատկերը տեսնելու, բայց հեռու եմ նաեւ այն մտքից, որ այս օրենքի ընդունումով ու այդ ռեգիստրով մենք այդ խնդիրները կլուծենք, որոնք հիմնականում առկա են չմշակված հողերի հետ կապված, ինքս բավականին լավ ծանոթ եմ, թե ինչու մարդիկ չեն մշակում այդ հողերը, և իրականում խնդիրները մի փոքր ավելի շատ կապված են ենթակառուցվածքների հետ, ջրի խնդրի հետ, և ես կարծում եմ, որ մենք խնդիր ունենք առաջիկա տարիներին ջրային ենթակառուցվածքներում փակ համակարգերի տեղադրմամբ կապիտալ ներդրումներ կատարելու, որոնք էականորեն կբարձրացնեն ինչպես ջրի խնայողության մակարդակը, այնպես էլ կարծում եմ, այստեղ մենք մեր հողերի կեսը չենք մշակում, բեականորեն կբերեն նրա, որ հողերի մշակման, հետևաբար գյուղատնտեսության մեջ մենք այս եղանակով, միայն այս ճանապարհով երկնիշ տնտեսական աճերի ապահովման հնարավորություն ունենք, բայց սկզբից պետք է մենք կապիտալ ներդրումներ անենք ողորմման համակարգում, փակ համակարգեր ստեղծելով։ Շնորհակալություն։ Ես ձեզ հետ համակարծիք եմ։ Սրփուհի Գրիգորյան։ Շնորհակալություն, մենք փոքր երկիր ենք, և մեզ